դու ունես ավանդ բանկում ապագայի լավագույն ֆինանսական ակնկալիքով։ Վարկ ես վերցրել բնակարան կամ ավտոմեքենա գնելու համար։ Իսկ ինչ գիտես դու բանկերի ու ֆինանսական շուկայի մասին։ Լրատվական ռադիոն եւ բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնիք, քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում։ 5-7 14-20 ուրբաթ 9:35։ Բարև բոլորին, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Բանկային գաղտնիք հաղորդաշարը։ Տաղավարում են Սաթեն Միքայելյանը եւ հաղորդման հեղինակ Բանկային կարիերայի զարգացման կենտրոնի ու Մալխասյան Կոնսալտինգ խորհրդատվական ընկերության հիմնադիր Արման Մալխասյանը։ Ողջույն։ Ողջույն։ Ինչ նորություններ մեզ կպատմեք ֆինանսական դաշտից, պարոն Մալխասյան, մինչեւ մեր հաղորդման բուն թեմային անցնելը։ Էհ, ֆինանսական դաշտում Հայաստանի Հանրապետության նորությունները ցավոք սրտի նույն են, բայց մի լավ բան իմ համար, իհարկե, ես նկատում եմ, որ մոտակա, այսինքն այս շաբաթը եւ նախորդ շաբաթվա վերջը արձանագրվեց դոլարի անկում, օրական 1-2 դրամով դոլարի փոխարժեքը գնալով նվազում է, ինչը իհարկե ինձ ուրախացնում է մի քանի հանգամանքով պայմանով, բայց ամենակարևորը այդ երևույթի մեջ այն է, որ ես կանխատեսումներիս եմ մոտենում, հա, ինչը շատ ուրախացնում է, եւ ամենակարևորը ոչ միայն դոլարի կուրսն է իջնում, այլ նաեւ ռուբլու կուրսն էլ բարձրանում է, որտեղ ես երկու կանխատեսում եի արել, եւ ինձ երբ որ հարցնում էին կարծիք, ընդհանրապես կարծիք էին հարցնում, մենք միշտ ասում էի, որ դոլարի փոխարժեքը իրականում պետք է նվազի, իսկ ռուբլու փոխարժեքը պետք է գնալով աճի։ Դա էլի նույնպես երկարաժամկետի համար էր ասված, բայց ուրախանում ենք նրանով, որ այդ երկարաժամկետը երկար չի սպասեցնել տալի իրեն, այն ու տեղի ունենում այդ երևույթները։ Ընդհանրապես ասեկոսներ կան բավականին շատ, հիմա մի քանի կոմբինացիաներով բանկեր են միավորում իրար ժողովուրդը, ամենահետաքրքիրը ժողովուրդը փակում են, միավորում են, ասենք մեկը մեկին գնում է, հա, ասենք բավականին շատ ասեկոսներ ունենք, որոնք որ տարբեր օրենք, ես մի բանկի վրա ճիշտ ասած արդեն 3 բանկի միավորվելն ու բանն եմ լսել, հա, ասենց ասեմ, ինձ հարցնում են իհարկե, բայց ուզում ենք ասենք, որ բոլորն էլ իմանան, որ դրանք դեռևս ասեկոսներ են, դրանք լուրջ, որովհետեւ հիմնավորում չունեն, ու այդ ամեն ինչը լուրջ եւ հասկանալի եւ հայտնի է դառնալու բոլորին, մինչեւ 17 թվականի հունվարի 1-ը չմտնի, ոչ մի բան հաղական հայտ չի լինելու, այն էլ առավել եւս հիմա 1 ամսվա ընթացքում, որովհետեւ 1-ը անգամ 1 ամիս էլ չի, 20 օր անց է դեռևս, բայց արդեն ժողովուրդը գիտի ով ում ոնց է առնելու, ոնց է միավորվելու եւ այլ եւ այլ։ Դրա համար որը մեր ռադիոլսողները իմանան, որ այդ դրանք սաղ բամբասանքի մակարդակի են, ոչ ավելին, ոչ ավելին։ Իրականությունը որովիցե ձևով չեն կարող մոտիկ կանգնած լինել, կարող է վաղը մյուսը դրանք զուգադիպորեն ուղակի համընկնեն, բայց հաստատ դա զուգադիպությունը եւ ոչ մի հիմք չկա դրա տակը։ Ու չզլանանք եւս մեկ անգամ կրկնել, որ դա նորմալ է, այդ եթե նույնիսկ միավորվում են, դա ամենևին էլ մեր տնտեսության ապակայունացման մասին չի խոսում, մենք մի ամբողջ հաղորդում ասել ենք, թե ինչի համար են բանկերը միավորվում, միայն դրական հետևանքները ունենալու, անգամ որվել է անգամ մեկը մեկին գնելը, եւ կապիտալի մեծացումը ինքը ինքնին բերելու է առավել մեծ վստահության բարձրացմանը հասարակության մոտ դեպի բանկերը, դա միանշանակ է։ Այնպես որ մենք 2017-ին էլ ավելի վստահ տվենք, բայց մինչեւ 17-ը իհարկե փոփոխություններ կլինեն։ Շատ լավ, պարոն Մալխասյան, մենք ռադիոլսողից զանգ ունենք, մեզ մեր մշտական ռադիոլսող Էդգարներ զանգահարել, ու լավ, ես հարցի մասին չպատմեմ, լսենք այնուտ պատասխանենք։ Շատ լավ։ Ես կուզենայի իմանալ, էլի, ինչա պետք կամ որտեղից կարելի է իմանալ ընդհանուր բանկային համակարգի ընդհանուր տվյալներ, որով ես հասկանամ, որ ես գիտեմ բանկային համակարգից։ Ասենք մինիմում Հայաստանի Հանրապետությունում բանկային համակարգից գիտելիքներ ունեմ։ Պրինցիպը այն է, որ ցուցանիշների հետ կապված ինձ բան պետք չի մնա, ինձ պետք է իմանալ բանկային համակարգից, որ ես բանկում դիմեմ ու տարբեր բաներ, որ ինձ ուզենան, ասենք, խափեն կամ համոզեն բան, ես չխափնվեմ։ Այսինքն գործառույթները ինչպես Այսինքն գոյություն ունի, չէ, տոկոս վարկից, բայց կա փաստացի տոկոս։ Այդ տարբերությունները կամ այնտեղ վարկի հետ կապված էլի խնդիրներ ա եղել, որ ես չեմ իմացել, որ բացի տոկոսից պետք է վճարեմ ամսական հաշվի սպասարկման։ Նմանատիպ ընդհանուր պատկերացում ուզում եմ կազմեմ բանկի։ Մեկ էլ ուսումնական ծրագրերից, հա, եթե դժվար չի։ Դե ես Էդգարին կարող եմ իմ կողմից ասել, որ եթե լսում է մեր հաղորդումը, ապա շատ բաներ արդեն իսկ գիտի, մնացածի մասով խնդրեմ հիմա պատասխանեք։ Իհարկե շնորհակալություն Էդգարին հարցը հնչեցնելու համար, բայց ասեմ, որ այդ ինձ դուր եկավ այդ նամրանդ վերջի մասը, որ ասես մեկ էլ ուսումնական ծրագրերից, ըստ էության իր հարցի պատասխանը հենց կարում էր ուսումնական ծրագրերի մեջ, այսինքն որպեսզի այդ նման ինֆորմացիան Էդգարը ստանա, ու ես հասկացա, որ խոսքը չի գնում ցուցանիշ
ցուցանիշների մասին, հա, ասենք, որ բանկի, ասենք, որ ցուցանիշի իշխանության մասը, այլ հենց գործառույթային մակարդակով, ուրեմն ասեմ, որ հենց ինքնին ինքը խոսում է ուսումնական ծրագրի մասին, որ այսինքն մարդը պետք է որոշակի ուսումնական ծրագիր անցնի։ Անկեղծորեն կարող եմ ասել, որ այն հարցերը, որ Էդգարը բարձրացրեց, Հայաստանի Հանրապետությունում գոյություն չունի նմանատիպ, այ հենց այդ կոնկրետ հենց այդ հարցերին առնչվող ուսումնական ծրագրեր, բայց կան տարբեր կազմակերպություններ, որոնք որ կազմակերպում են բանկային դասասեր, դե բնականաբար չենք ուզենա մեկին գովանք, մեկին ոնց որ ասած գցենք, հա, բայց ասենք կան եւ լավերը եւ վատերը, ուղղակի պետք է որպեսզի մարդը ինքնին հասկանալով գնա այդ ուսումնական ծրագրերին, հա, հասկանա իրան ինչ են տալու, նոր ինքը այդ ընտրությունը կատարի։ Իսկ կոնկրետ տեղերի մասով կարող եմ ասել, որ իհարկե չեմ ուզենա, այսպես ասենք, գովազդ, որպեսզի դա չհնչի, մենք չենք ասի, բայց Էդգարին կարող ենք առաջարկել, որ ինքը կապնվի եւ մենք իրան կտանք այդ տվյալները, որտեղ կարող են մասնակցել նմանատիպ բանկային ընդհանուր ծրագրերին, հա, բայց ամեն դեպքում դե բնականաբար մերի մասին չենք ասում, որտեղ հենց գիտենք, որ բանկային կարիերայի զարգացման կենտրոնի հենց բուն նպատակը հենց դա է, որ ինքը մասնակցված դասընթացներ է կազմակերպում։ Ամեն դեպքում հարցը ձեր պրոֆիլով է, այնպես որ հարցը մեր պրոֆիլով է իրականում, ու ասենք ես մեր տեսանկյունից ասեմ, որ մեր կազմակերպ ցույցը նմանատիպ դասընթացներ չի կազմակերպում այս կոնկրետ այն հարցերի վերաբերյալ, որը որ ուզում եմ, բայց մեր բանկային խորհրդատվության շրջանակներում մենք կարողանում պատասխանել այդ հարցերին եւ ընդհանուր, այսինքն sense ասեմ, Էդգարի ցանկությունը ինքը կապված է մեր կոնկրետ մեր կազմակերպության եւ բանկային խորհրդատվության հետ եւ կապված է մեր ուսումնական ծրագրերի հետ, այսինքն որպեսզի մարդը այդ ամբողջ ինֆորմացիան ունենա, որ ինքը մինիմալ չափի, հա, sense ասեմ, գիտելիքներով ոչվածել, ուրեմն ինքը պետք է առավազն բանկային որոշակի մինիմալ գիտելիքներ ունենա, բանկային մինիմալ գիտելիքներ բնականաբար մենք ունենք, դա մեր բանկային գործընթաց դասընթացն է, որով որ մարդիկ, նո մինիմալ ասում ենք, բայց իրականում ինքը լրիվ բավարար է, որ անգամ մարդիկ ընդունվեն աշխատանքի բանկում, այնց որ այդ ծրագիրն է ըստ երևույթի իր համար անհրաժեշտ, հա, իսկ ինչ որ վերաբերվում է մյուս կենտրոններին, իհարկե նորից եմ ասում, կրկնում եմ, Էդգարը կապնեվի մեզ հետ, մենք կտանք իրեն հասցնելն էլ, հեռող սահմանելն էլ եւ այլ եւ այլ, թող ինքը նայի տեսնի, որտեղ Հայաստանում թվով մոտ 3-4 կազմակերպություն կա ընդամենը, որոնք որ զբաղվում են բանկային դասընթացով, անդեղ նոր ինչ որ էլի ստեղծված բաներ, բայց ամեն մեկը ոնց որ մի պրոֆիլի մեջ է իր մասնագիտացված եւ տենց ընդհանուր գիտելիքների տվող կազմակերպություններ կան 3-4-ը, որոնք էլ մենք մեծ սիրով կտրամադրենք Էդգարին։ Ասեմ հետաքրքիր մի բան, քանի որ խոսքը գնաց մեր ռադիոլսողներին կուզենայի տեղեկացնել, թեև մենք ճիշտ ասած նախատեսում էինք, որ մեկ ծրագիր կհատկացնենք մեր կազմակերպության կողմից ստեղծված նոր ծրագրին, որը կոչվում է MB, այո, բայց քանի որ ոնց որ խոսքը գնաց դրա մասին, ես կուզենայի նաեւ մեր ռադիոլսող ասել, որ տեղեկանեն, որ նոր հետաքրքիր ծրագիր ենք մշակել 2014 թվականի վերջի երամսյակը, բավականին լուրջ ժամանակ ծախսեցինք այդ ծրագրի մշակման համար եւ ստեղծեցինք մի հատ ծրագիր, նոր ծրագիր, որը իր մեջ պարունակում է 10 pool, 10 տարբեր գիտելիքներ, բանկային գիտելիքներ, որով մենք փորձում ենք ունենալ, այսինքն դա կստացվի մեր մոտ հաստատ, ստեղծել մի այնպիսի, ոնց ասեմ, ունիվերսալ մասնագետներ, այսինքն sense ասեմ, անգամ կարող եմ վստահաբար ասել, որ որոնք որ խնդիր չեն ունենալու ու անգամ իրանց են ընտրելու, այսինքն իրանք շատ բանկեր իրանք են մտածելու ոնց կարելի է այդ մարդկանց գործի ընդունել, ինչի համար, որովհետև դա այդ 10 առարկաները, որոնք որ մենք ներառենք այդ ծրագրի մեջ, բավականին շատ ծավալ ունեն ու մենք ստեղծում ենք այսպես ասած ունիվերսալ սալդատներ, հա, որոնք որ կարող են բանկային համակարգում ու իրենք սահմանափակ քանակությամբ են լինելու, ամենակարևորը որ դա massայական product չի լինելու, հիմա մենք միջև փետրվարի 10-ը կատարում ենք ընտրությունը այդ բոլոր դիմորդներին, որոնք որ դիմել են, իսկ մեզ արդեն այդ ծրագրի շրջանակներում դիմել են մոտ 70 հոգի մարդ, թեև հունվարի 1-ից ենք հայտարարությունը տեղադրել մեր Facebook-յան էջում, բայց մոտ 70 հոգի մարդը դիմել, որից ընտրվել են դեռևս 4 հոգին, իսկ ընդհանուր այդ ծրագրի մասնակիցների քանակը լինելու է 16 հոգի, ոչ ավելին, պակաս կարա լինի, բայց ավել հաստատ չի կարող լինել, այդ 16 հոգին էլ դե մեր, ասենք 4 հոգանոց խմբերի 4-ը խումբն է, որոնք որ ավարտելուց հետո 16, այսպես ասած, բարձր որակավորում ունեցող անգամ բանկային ղեկավարներին բնորոշ գիտելիքներով օժտված մարդիկ գնալու են դիմեն, ասենք օրինակի համար 22 բանկում աշխատանք փնտրելու, եւ այս ծրագրի առավելությունը նաեւ նրանունական է, որ մենք մշակելուց այդ ծրագիրը, երբ որ այդ ծրագրի ինֆորմացիան ենք ընտրում եւ այլն, մենք այս ամեն ինչը քննարկել ենք առևտրային բանկերի, տարբեր առևտրային բանկերի կադրերի, պետերի, HR ծառայությունների ղեկավարների հետ։ Դե գուցե ոչ թե իրենք աշխատանք փնտրեն, այլ արդեն բանկերը գան իրենց։ Իրականում հենց ծրագրի մեր վերջնական նպատակը դա է։ Լրատվական ռադիոն և բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է բանկային գաղտնի
քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում 57 14 20 ուրբաթ 9:35 Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է բանկային գաղտնիքը, տաղավարում Սաթեն Միքայելյանն է եւ Արման Մալխասյանը։ Հետաքրքիր նոր նախաձեռնության մասին ենք խոսում պարոն Մալխասյանի, ունիվերսալ բանկային աշխատող ասված արտահայտությունը կխնդրեմ ինձ համար մեկնաբանել ու բացել։ Ուրեմն ասեմ, նախ ես ուզում եմ ներկայացնեմ այդ 10 առարկաներ, որոնք որ MB ծրագրի մասնակիցները ստանալու են, հա, որից արդեն իսկ ակնհայտ կլինի, թե ինչով են իրանք ունիվերսալ դառնում։ Հապավումն է կխնդրեմ բացեք MB։ MBE Management Banking English։ Շատ լավ։ Տեսեք Նրանք անցնելու են 10 առարկաները՝ բանկային գործ, բանկային հաշվապահություն, բանկային օրենսդրություն, բանկային կանոնակարգում, ՀԿԲ մասնաճյուղի կառավարչի որակավորման քննություններին են նախապատրաստվելու եւ հանձնելու են այդ սերտիֆիկատ որակավորման պայման ստանալու են ծրագրի շրջանակներում, հետո անցնելու են վարկավորման դասընթաց, business english 3 ամիս հենց բանկային անգլերեն, անցնելու են վաճառքի բանկային product-երի վաճառքի դասընթաց հատուկ եւ անցնելու են management կառավարում, այսինքն կապված աշխատաժամանակի ճիշտ օգտագործում եւ այլն բավականին խորը ծրագիր management ընդհանուրը կառավարում։ Տեսեք ինչ է ասում, այդ 10 առարկան երբ որ մարդը ուսումնասիրում է, ինքը դառնում է ինչով ունիվերսալ բանկային համակարգի կառույցների ձեռնտու է դառնում այդ մասնակիցը մի քանի պատճառով։ Նախ եւ առաջ ինքը բանկը հետագայում տվել աշխատակցի վրա մոտավորապես առնվազն 3-4 տարի էլ գումար չի ներդնում, որպեսզի ինքը վերապատրաստվի։ Դա մեկ։ Երկրորդը, ինքը ունիվերսալ է լինում նրանով, որ նա արդեն կարող է աշխատել ոչ միայն վարկային բաժնում, բլոկում, ոչ միայն հաշվապահություն, ոչ միայն սպասարկում, ու օրինակ իհարկե թե այդ նմանատիպ աշխատակցին մենք ընդունում ենք աշխատանքի վարկային բաժնում և կարիք հալինում օրինակ մասնաճյուղի կառավարիչին փոխարինել, ինքը ունենալով որակավորման վկայական, ինքը ժամանակավորապես կարողանում է հանգիստ տեղափոխվել այդ մասնաճյուղ և փոխարինել անգամ մասնաճյուղի կառավարիչին։ Եթե ինքը ունի այդ գիտելիքները, ինքը այդ գիտելիքներով համապատասխանաբար կարողանում է փոխարինել հաշվապահության աշխատակցին, ինքը կարողանում է փոխարինել սպասարկման ոլորտի աշխատակցին, այսինքն ինքը հենց այդ իմաստով դառնում է ունիվերսալ զինվոր, որ ասում ենք հետ փոխաբերական իմաստով, բայց իրականում հենց էֆեկտը դրանում նա կայանում։ Հիմա հարցը՝ դա ամբողջը սովորելու համար ինչքան ժամանակ է պետք ու ինչ բազային գիտելիք։ Մեր հաշվարկներով ուրեմն 10 ամիս է տևում այդ դասընթացը ընդհանուր առմամբ, հա, ինչպես ես նշեցի, 3 ամիսը business english դասընթացն է, այսինքն բանկային անգլերենին հենց առնչվող անգլերեն ուսումնասիրությունները, 1 ամիս բանկային գործն է, 1 ամիս հաշվապահությունն է, 1 ամիս եւ այլն։ Այտենց գալիս է 10 ամիս, բայց հիմա մենք չենք ուզում 10 ամսվա մեջ թողել, ուզում ենք անգամ խտացնել այդ ժամանակահատվածը ու ոչ թե հաշվում, որ նյութեր պակասացնելով կամ բան, այլ հենց վերցնելու ենք ինչ ենք անելու։ Օրինակի համար այդ 10 ամիսը նախատեսված է, որ յուրաքանչյուր խումբ գալու է շաբաթական 3 անգամ ժամուկես տևողությամբ։ Մենք հիմա ինչ ենք ուզում անենք, շաբաթական կամ կսարքենք 6 անգամ, ինչի հաշվին կրկնակի անգամ ժամկետը կսխմվի, բայց մեկը գիտելիքը նույնն է մնալու, կամ միգուցե որոշ առարկաներ զուգահեռ կան նույն օրը, ասենք 2 առարկա կան։ Այդ արդեն մի քիչ կախված է խմբի ազատ լինելուց, ասենք, հա, խմբի մասնակիցների ազատ ժամանակի լինելը կամ չլինելը մի խոսքով, բայց նախատեսում ենք ամենամաքսիմալ ժամկետը 10 ամիս։ Այսինքն մենք 2016 թվականի հունվարին, եթե մենք փետրվարի 15-ին սկսում ենք դասերը, մենք 2016 թվականի հունվարին նոր տարին դիմավորում ենք 16, այսպես ասած, ալֆա բրիգադով, բանկային ալֆա ջոկատով, որը որ իրոք կարծում եմ, որ մեծ հաջողություններ ունենալու, որտեղ դա սա 8-ից մենք չենք վերցել ծրագիրը, եւ ինչպես եւ մեր հաղորդման առաջին մասում ես նշեցի, այդ ծրագիրը մենք համաձայնացրել ենք տարբեր բանկերի HR ղեկավարների հետ, եւ այդ HR ղեկավարներին մենք ինչ ենք հարցրել, մենք չենք ասել, գիտեք ինչ, որ թե սենց մենք գիտելիքներով մարդ, օրինակ, մեր մոտ ավարտի ու գա ձեզ մոտ, դուք իրան աշխատանքի կվերցնեք, իրանք էլ ասել են հա։ Չէ, բացարձակապես նմանատիպ հարց չի եղել, հարցադրումը եղել է հետեւյալ կերպ. Եթե մենք, եթե որևիցե մարդ կապ չունի մեր կազմակերպության հետ, ենթադրենք, եթե որևիցե մարդ գալիս է եւ ունի SSS գիտելիքների եւ այդ 10 առարկաները մենք մատնանշել ենք, եւ ասենք, եթե այդքան գիտելիքներով գա, առնվազն մեկ հարցի խնդրում ենք պատասխանեք։ Դուք բանկի HR կադրերի, հա, ընտրող որպես, ընդհանրապես այդ մարդուն արդյոք կկանչեք հարցազրույցի։ Այսինքն մենք ավել չենք ուզում, մենք հարցնում ենք, դուք կկանչեք հարցազրույցի։ Բնականաբար բոլորը, միանշանակ բոլորը պնդեցին, որ միանշանակ կկանչեն։ Դե այդտեղ իհարկե հարց չկա, այլ ոչ չկանչես օրինակի համար, հա, դες մարդուն։ Ասեմ ավելի, որ անգամ բանկերից մեկի HR ծառայության ղեկավարը մեզ առաջարկեց, որ դա քանի որ շատ բազմամասշտաբ, հա, ասենք բազմաճյուղ գիտելիքներ են, եւ այդտեղ պարունակում է ինֆորմացիա, որը որ հատուկ է եւ օգտագործելի է բանկային ղեկավարի համար, նա
առաջարկեց, որ անգամ է ծրագիրը կիսենք երկու մասի եւ լինի ոնց որ ղեկավար անձնակազմի համար եւ առաջի քայլերը կատարող մարդկանց համար, բայց մենք նախընտրում ենք եւ մենք որոշեցինք, որ այդ չենք կիսելու, թող ավելի լավ շատ գիտելիքներով ոշտված լինեն, այդ շատ գիտելիքները իրենց վնաս չի տալու, միանշանակ օգուտ է տալու եւ այսպես ասած կարիերայի աստիճաններով ավելի արագ կբարձրանան վերև։ Ինչ է խանգարում, թող լինի, որտեղ մենք փորձը ցույց է տվել, որ մեր ուսանողները, որոնք որ գնացել են բանկերում ընդունվել են 3 ամիս փորձաշրջանը, որովից է մեկը 3 ամիս չի դիմացել, ամենաուշը 2 ամիս հետո նրանց կանչեն եւ պայմանագիր են կնքել, ստորագրել, որ արդեն էլ ստաժոր կարգավիճակից իրենք անցնեն փորձնակ կարգավիճակից, անցնեն արդեն բանկային աշխատակցի, դրա համար այդ թող այդ կարիերայի աճնել իրենց մոտ ավելի արագ կատարվի, մենք գիտենք, որ կարիք չկա դրա կիսելու։ Հիմա բազային գիտելիքներ ինչ սկզբունքներով են ընտրվել այդ 70-ից 16-ը, ու դեռ 4-ն են ընտրվել, բայց 4-ն ընտրել 70-ից 4-ն են ընտրել, մենք էլ ունենք հարցեր ուսեր անելու դիմելու ժամանակին ունեն մեր ցանկացողները։ Ուրեմն ասեմ, բազային գիտելիքները հետևելն է՝ բարձրագույն կրթություն, այն էլ ոչ պարտադիր մասնագիտական։ Նույնիսկ ասեմ երիաշտական էլ կլինի, որովհետև մենք այդ ծրագրի հիմքը բանկային գործը, որը որ սկսում ենք առաջինը, դա բանկային գործ առարկան, մենք այդ առարկան սկսում ենք զրոյից, բանկ բարի առաջացումից։ Այսինքն մեր համար բացարձակապես էական չի մարդը ինքը ոշտված տնտեսագիտական մտածելակերպով, թե ինչ։ Մենք մտածելակերպը եւ այդ ինֆորմացիան անհրաժեշտ, մենք տալիս ենք այդ 10 ամիսների ընթացքում, այսինքն այդ մարդը ինքնա շփվում մեր հետ, որ ինքը արդեն հոգով սրտով դառնում է եւ բանկեր եւ տնտեսագետ եւ իրավաբան, այնց որ այդ 3 բաները իր համար դառնում են հասանելի։ Ես մի դրական կողմ եմ ուզում առանձնացնել, մենք խնդիր ունենք մեր հանրապետությունում առհասարակ բոլոր ոլորտներում, երբ ուսումնական կենտրոններն ու բուհերից սկսած մինչեւ այսպես հա կրթական ծրագիր իրականացնողները, այդ կապը չկա գործատուի հետ, իսկ սա փաստորեն այդ դրական օրինակներ, այսինքն ըստ պահանջարկի է ձևավորվում առաջարկը։ Ես լրիվ համաձայն եմ քեզ հետ, Սաթեն, որովհետև մենք ոչ միայն կապ ենք ստեղծում աշխատանք փնտրողի եւ գործատուի միջեւ, այլ նաեւ սա առավելությունն ինչով։ Մենք սրանով հակահարված ենք հասցնում անգամ բուհերի մագիստրատուրայի ծրագրերին։ Ինչի՞, որովհետև մենք այսօր առաջարկում ենք հետևելը. յուրաքանչյուր մարդ ինքը կարող է ընտրել, պետք է ասենք իր երեխան ավարտել է, պետք է գրա մագիստրատուրա սովորելու։ Մագիստրատուրան տևում է 2 տարի եւ 2 տարվա ընթացքում ինքը պետք է վարձը վճարի, որից հետո աստված գիտի երեխան էլ կընդունվի աշխատանքի կամ չի ընդունվի, կամ իր մասնագիտությամբ կաշխատի թե չի աշխատի։ Տվյալ դեպքում մեր ծրագրի մասնակիցները ինչ առավելություն ունեն։ Նրանք նախ վճարում են, ասենք նախ վճարը։ Այդ ծրագիրը ընդամենը արժի 550 000 դրամ, եւ մենք վճարումը իրականացնում են մեզ մոտ ամսական վճարումներով, հավասարաչափ բաշխվում է ըստ ժամկետների, այսինքն ամսական 55 000 դրամ։ Այս պարագայում տեսեք ինչ անում, ինքը մոտրապես դու շատ ճող չասեմ, բայց 99%-ով հա ինքը ընդունվում է աշխատանքի, որտեղ նման գիտելիքները, պրակտիկ գիտելիքները ոշտված մարդը դառնում, որը որ 99%-ով կընդունվի աշխատանքի, այսպես է տաշած քարը, որը որ չի մնալու հաստատ։ Այդ ծավալուն թեմա է, որ մեր մոտ բուհերը չեն ավարտում պրակտիկ մասնակցել։ Բնականաբար։ Հետո, երբ որ մարդը ընդունվում է աշխատանքի, տեսեք իր այլ ընտրանքը ո՞րն է։ Ինքը գալիս է մեր մոտ, սովորում է 10 ամիս հետո ընդունվում է աշխատանքի, այն ընդունված գումարը, որը որ ինքը արդեն աշխատավարձի տեսքով ստանում է, ինքը կարող է ուղղել իր մագիստրատուրայի, որը էլի շարնակի, չեմ ասում մագիստրատուրան չավարտի եւ այլն, շարնակելով արդեն հերակա ուսուցման շարնակի իր մագիստրատուրան, ու արդեն ինքը իրան վճարի, ոչ թե ասենք այսօր էլի եւս 2 տարի մենք վճարենք մեր երեխեքի մագիստրատուրայի համար, հետո չի մանանք այդ գումարը, այդ որը որ ներդրեցինք մագիստրատուրայի անգամ մեջ, կլինի թե չի լինի։ Իսկ մեր ծրագիրը ասում ինքը նաև այդ առավելությունն է։ Իսկ մենք այսօր գիտենք, որ միջին, ասենց ասենք մագիստրատուրան, որը որ ավարտում է, միջին մակարդակի բուհի մոտ, ասենք մոտավորապես 500,000-600,000 տարեկան։ Այսինքն ինքը 1,200,000 վճարելու կամ 1,000,000 դրամ վճարելու փոխարեն, այսօր կվճարի 550,000, որը իրեն հետագայում էլի ավելի մեծ հնարավորություն է տալու այդ 550,000-ն էլ հետ վերելու, հետագա 1,000,000 դրամն էլ աշխատելու, որպեսզի մագիստրատուրանը նույնպես ավարտի։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն ունեք, հաջողություն եմ բնականաբար մաղթում, հետո մենք բնականաբար հաղորդման շրջանակներում առիթներ կունենանք անդրադառնալու արդեն արդյունքներին, հա։ Դենց էլ նախատեսվում է մենք ծրագիրը, մեր հետագա ծրագրերը մենք ուղղակի կտեղեկացնենք մեր ռադիո լսողներին, որ այդ ծրագիրը ինչ հաջողություններ ունեցավ։ Ակնկալիք ունեմ, որ միայն հաջողության մասին ենք խոսելու։ Շնորհակալություն, պարոն Մալխասյան, այսօր այսքանն էր, կհանդիպենք հաջորդ 5-7 14:20-ին։ Հիշեցնեմ, որ ֆինանսական շուկային վերաբերող ցանկացած հարցով կարող եք զանգահարել 060 44 72 73 հեռախոսահամարով։ Մինչ նոր հանդիպում։